Գյորջյան Կասկադ 60 ամիս փուլային վճարում բազմաթիվ առավելություններ։ Քննարկումից տեսեք Տիկին Ղազարյան, ինչպես է ստացվում, որ ցուցակը ներկայացրեց Տիկին Վարդանյանը, այդքան մարդ քաղբանտարկյալ է այսօր Հայաստանում համարվում ըստ ընդդիմության, եւ եթե դուք շատերի հետ կապված համաձայնություն չունեք, գլխավոր աղմկահարույց գործերի հետ կապված, օրինակ Միքայել Սրբազանի գործը, Սամվել Կարապետյանի գործը, ինչպես եք դուք իրենց նախ գնահատում, արդյոք նրանք քաղբանտարկյալ չեն, որովհետև հենց խոսքի համար են հիմա, իրենց հայտարարությունների համար են հիմա նրանք ազատազրկված։ Տեսեք, դուք էլ նշեցիք, որ ըստ ընդդիմության ունենք քաղբանտարկյալներ, բայց մենք բազմիցս մեր խոսքում էլ նշեցինք, որ որևէ միջազգային կառույց չի արձանագրել, որ Հայաստանի Հանրապետությունում այս պահի դրությամբ կան քաղբանտարկյալներ, առհասարակ 2018 թվականից հետո եղել են ու կան քաղբանտարկյալներ, բայց մինչև այդ բոլոր միջազգային կառույցները խոսել են 2008 թվականի մարտի 1-ից հետո արկա քաղբանտարկյալների վերաբերյալ եւ արձանագրվել են միջազգային կառույցների զեկույցներում այդ մասին ու ամենազավեշտալին, որի մասին որ ես խոսեցի նաեւ իմ զրույցում, այն է, որ այս ուժերի ներկայացուցիչները, որոնց օրոք տեղել է հոկտեմբերի 27 մարտի 1 Պողոս Պողոսյանի սպանություն եւ այլն, որ հանրության մեջ իրենք այսպես մնացել են որպես այդ մարդասպան ռեժիմի ներկայացուցիչներ, այսօր հանդես են գալիս այդպիսի զեկույցներով ու անընդհատ հիշեցնում են, ինչ էր կատարվում նաեւ 2 շաբաթ կամ 1 ամիս առաջ չեմ հիշում, որ նմանատիպ հայտարարությամբ հանդես եկավ նաեւ Մամիջանյանը եւ ներկայացնում էր, որ Հայաստանում ինչ-որ ճգնաժամ կա եւ այդ ճգնաժամի հաղթահարման վերաբերյալ հայտարարություն էր բերել ու սա էր ամենահետաքրքիրը եւ ես հարց էի ուղղում Տիկին Վարդանյանին, թե ինչ տենդենս սա ունի, որովհետեւ կարծես նույնությամբ Տիկին Վարդանյանը նկարագրում է ոչ քոչարյանական ռեժիմի վերաբերյալ ռեժիմի ժամանակ տեղ գտած երևույթները փաթեթավորում եւ ներկայացնում է այսօր մի ամիս առաջ սարգսյանական ռեժիմի վերաբերյալ, որը որ հանգեցրել է իրապես խոր ճգնաժամի, որի արդյունքում տեղի ունեցավ հեղափոխություն, նույն տեքստը գրած ներկայացնում է Հայկ Մամիջանյանը, դա տենդենս էր։ Հեղափոխություն տեղ ունեցավ, բա դուք ինչեք որովհետեւ մենք գտնում ենք, որ ճգնաժամ չկա, երբ եթե ճգնաժամ լիներ Հայաստանի Հանրապետության քաղաքացին դա անպատասխան չէր թողել, դուք այսօր մեզանից շատ լավ գիտեք, որ թե խոսքի ազատություն կա, թե կամքի արտահայտելու, թե հավաքներ կազմակերպելու, այն որ իրենք չեն հաջողում այդ գործում, մենք դրանում մեղք չունենք, այն որ ժողովուրդը այս պահի դրությամբ դրա անհրաժեշտությունը չի տեսնում հեղափոխություն իրականացնելու, դա էլ ժողովրդի կամքն է։ Ստատուս գրելու համար, հայտարարության համար մարդիկ ազատազրկված են։ Ինչպես է ստացվում, որ դա ազատ օրինակ որ ով է ստատուս գրելու համար Կոչուբաևը հիմա ազատազրկված չի, ներողություն, բայց տեսեք, ես չեմ ուզում մտնել այդ իրավական գործընթացների մեջ, բայց բազմաթիվ գործոններ կա, նայած քո խոսքը ինչ բնույթ ունի, ինչ է իրենից ենթադրում, ինչ է տանում քո խոսքը, նայած դու ինչքան հետևորդներ ունես եւ այլն եւ այսպես մանրամասն նկարագրված է բոլոր իրավական գործընթացներով, այնպես որ հիմա վերցնեմ դատավորի գործունեություն եւ իրականացնեմ այդ գործունեությունը, չեմ կարծում, ես կարող եմ քաղաքական գնահատական տալ, մենք քաղաքական գնահատական տալիս ենք։ Տիկին Ղազարյան, Լիդիա Մանթաշյանի կալանքը երեք եւս երկարաձգվեց, դատարանը մի քանի անձի խափանման միջոցով փոխեց, սակայն Լիդիայինը մնաց անփոփոխ, նաեւ իր փաստաբանական թիմը նշում է, որ սա բռնաճնշում է, առհասարակ ողջ փաստաբանական համայնքն է խոսում դրա մասին, որպես ծառով պայմանավորված, եթե փորձենք դիտարկել դուք որպես կին ինչպես կարձագանքիք այս դեպքին։ Ես իրապես ուզում եմ ասել, որ Հայաստանի Հանրապետությունում լինես կին, տղամարդ, սրբազան, չգիտեմ ինչ, օրենքի առաջ բոլորս պետք է հավասար լինենք եւ եթե վաղը մյուս օր ինչ որ խնդիր առաջանա նաեւ իմ հետ, ես չեմ ասելու, գիտեք ինչ կա, ես կինեմ, ուրեմն ես արտոնություն ունեմ մեկ այլ կնոջ կամ մեկ այլ տղամարդու կամ ժողովրդի հանդեպ։ Ես կարծում եմ մենք պետք է իրավապահներն ուղղակի հանգիստ թողենք։ Ես մի բան էլ պետք է ապարտադիր նշեմ իմ խոսքում, որ մեր անընդհատ չեմ ուզում նախկինի վերաբերյալ խոսեմ, բայց քանի որ նախկինը իր բարքերով է փորձում դատել նաև այսօրվա իշխանությանը, նրանք նույնիսկ չեն էլ ուզում ինչ որտեղ իրենց այդ լեզվամտածողության մեջ մտցնել, որ պետք է թողենք, որ մեր իրավապահ համակարգը առանձին աշխատի ու իշխանությունը չի հրահանգում իրավապահ համակարգին ինչ որոշում կայացնել։ Այլ հարց է, իրավապահ համակարգը ճիշտ որոշում է կայացնում, սխալ որոշում է կայացնում, մենք կարող ենք կան ածաներ, որտեղ կարելի է այդ ամեն ինչը, իսկ կարծում եմ իրենց պաշտպաններն ու փաստաբանները այդ ամեն ինչի մասին լավ տեղյակ են, բայց քաղաքական հայտարարություններ անելուց բնակ
բնականաբար փաթեթավորում են բռնաճնշումներով, քաղաքական հալածյալ տերմինի տակ եւ այդպես շարունակ։ Մենք նաեւ դեպքեր ենք ականատեսել, օրինակ Վարդան Ղուկասյանի դեպքում էլ տեսեք, ես քաղաքական գնահատական կարող եմ տալ, որ այո, Վարդան Ղուկասյանը ձերբակալվել է կաշառք պահանջելու հարցով, բայց նրան նույնպես են համարում են քաղբանտարկյալ, քաղաքական հալածյալ, կային Վարդան Ղուկասյանի հանդեպ էլի քրգործեր, կային քրգործեր եկավ, հանգուցալուծվեց, նույնը Մասիսի թաղապետի վրա, այսինքն ինչպես ուզում այնպես մեկնաբանում են։ Սա արդեն հարցի մյուս կողմն է։ Հազարան դուք ասում եք արդարադատական համակարգը ազատ թողնելու մասին, բայց մի մոռացեք, որ հենց ազգային ժողովի ամբիոնից են երբեմն հնչում են հայտարարությունները, որ իրավապահները պետք է գնան անձամբ Վարդան Ղուկասյանի դեպքով վարչապետի խոսքով ա եղել, հա, որ պետք է գնան։ Նույն Փաշինյանը հարցուպատասխանի ժամանակ ասաց աղացում պիտի մտնի ընդդիմությանը, հա, ցույց տալով ինչ որ մարդկանց։ Այսինքն այսպես թե այնպես ձեր կողմից այդ հրահանգները լինում են։ Սամվել Կարապետյանի դեպքում Նիկոլ Փաշինյանի ստատուսների արագությունն ու իրավապահների այդ ռոպեական արձագանքը հիշեք։ Այսինքն գործողությունները հաջորդում են ձեր հայտարարություններին, ինչքան ասեք, որ իրանք անկախ են։ Դե տեսեք, գործողությունները հաջորդում են, գուցե նաև տեսնելով, որ մարդկանց մեջ օրինակ քաղաքական գնահատական, ես ասում եմ, ես էլ եմ հենց հիմա քաղաքական գնահատական հնչեցնում իմ կարծիքով, որտեղ ես ցայնագրություն եմ լսել եւ ես համոզմունք ունեմ, որ նման բան տեղի է ունեցել ու ես կարող եմ ասել, որ պետք է այո, իրավապահները այս դեպքում օրենքի ողջ խստությամբ գործեն, որպեսզի բացառենք հետագայում կաշառք վերցնելու այդ արատավոր գործընթացը մեր ամենքի ղեկավարների մյուսների կողմից։ Ես էլի եմ ասում, իրավապահները ողջ խստությամբ պետքա վերաբերվեն ընտրակաշառքներին, կաշառքներին, առհասարակ ցանկացած տեսակի։ Հիմա դա կլինի իմ թիմակից, դա կլինի իմ ընտանիքի անդամներ։ Ես բոլորի հանդեպ հորդորում եմ, կոչ եմ անում, հրահանգում եմ հենց այս րոպեից զբաղվեմ բոլորով առանձնապես, որպեսզի Հայաստանի Հանրապետությունում լինի օրենքի գերակայություն։ Այո, այդպես պետքա լինենք բոլորս։ Ուղղակի մենք, ասում եմ, բազմաթիվ երկար տարիներ անընդհատ ապրել ենք այդ միջավայրում եւ մեր մոտ էլ չի, այսպես ասում, տպավորվում, որ իրավապահ համակարգերը պետք օրենքի առաջ բոլորս պետքա հավասար լինենք։ Կապ չունի, որտեղ ասածը այլ է, դա ուղղորդում է Տիկին Ղազարյանը։ Դա էլ ձեր բնորոշմամբ է ուղղորդում, ես դրա հետ համաձայն չեմ։ Եվ երկրի վարչապետը անդադ տվյալ գործի հետ, տվյալ անձի հետ կապված ստատուսներ է գրում, դա վարչապետի դիազորությունները նաև չարաշահում է, որտեղ նա ուղղորդում է տվյալ իրավական համակարգին, ուղղորդում է գործողություններ ձեռնարկել։ Բայց իրավապահ համակարգը առանց հիմքեր ունենալու գնում է եւ գործողություն է իրականացնում։ Ես էլ եմ ասում, են կարող են քաղաքական հայտարարություններ հնչեցնել։ Ես քանի անգամ ասացի մարտի 1-ի գործով, այս գործով, այն գործով, ես իմ քաղաքական ու Հայաստանի Հանրապետության յուրաքանչյուր քաղաքացի կասկած չունի, բայց այս պահի դրությամբ այդ մարդիկ ազատության մեջ է, որի հիման վրա ախր մենք չենք կամ քաղաքական գնահատական չի։ Ես էլի եմ ասում, եթե չկա իրավական հիմք, փաստաբանները, պաշտպանները եւ մյուսները շատ լավ գիտեն ինչպես օգտվել օրենքից, իրավունքից եւ իրանց իրավունքները բարձրացնել, վստահաբար իրենք կօգտվեն իրենց ընձեռված իրավունքներից ամբողջ մասշտաբով։ Հետևաբար, եթե իրենք ես դատավոր չեմ, որ որոշեմ Սամվել Կարապետյանի հիմքը որն է, բայց իմ կարծիքով, այո, ես ասել եմ իրոք Իշրանազավի, դա իմ կարծիքն է, դա իմ բնութագիրն է, իմ քաղաքական իր արած արտահայտության հիման վրա եմ եկել այդ եզրակացության եւ դա իմ իրավունքն է։ Նույն իրավունքով Վարդան Ղուկասյանն էլ անվանում եմ կաշառակեր, ու դա իմ իրավունքն է, ես քաղաքական գործիչ եմ, քաղաքական գնահատականն եմ հնչեցնում, թե իրավապահներ ինչ հիմքեր կունենան, հիմք ունենան, չեն ունենան։ Մենք բազմիցս, հիշում եք, մի քանի տարի առաջ անընդհատ ասում են, սրան բռնում, բաց են թողում, դուք եք մեղավոր։ Կարող է ես եք որոշում ում բռնեն, ում բաց թողեն։ Ոնց ես ոչ մեկի ոչ բռնում եմ, ոչ էլ բաց եմ թողում, ոչ դատում եմ, ոչ արդարադատությամբ եմ։ Ես իմ համոզմունքով եմ առաջնորդվում։ Ես առաջնորդվում եմ իմ համոզմունքով։ Տիկին Ղազարյան Նիկոլ Փաշինյանը ասաց, որ 2050 թվականին պետք է ապրի 5 միլիոն բնակիչ Հայաստանում։ Այս թիվը, այս արտագաղթի ֆոնին ինչպես է լրացվելու, հնդիկների թե թուրքերի հաշվին եք լրացվելու։ Լավ էլի խնդրում եմ, էլի շատ էժան խոսույթ է այս ամեն ինչը, դուք բնականաբար գիտեք մեր բոլոր ծրագրերը, որ իրականացնում ենք Հայաստանի Հանրապետությունում, հետևաբար դա ընդհանրապես որևէ բանի մասին չէ, այլ նրա մասին է, որ Հայաստանի Հանրապետությունը լինելու է այնպիսի մի երկիր, որտեղ ապրելը համ լինելու է բարեկեցիկ, համ քաղաքացին լինելու է երջանիկ ու ձգտելու է միշտ իր ապագան կառուցել Հայաստանի Հանրապետությունում, հետևաբար մարդու ժողովրդավարական տեսակետից էլ այդ մարդկանց քանակը շատանալ է, բնականաբար նաև կատարված ծրագրերի հիմքով ենք ասում։ Շնորհակալ։